Maria Rafael, Hazarinler Karası, Honovari Meka, Madagedi Serjani, Koçova Diyon, Tanıvalı. Շրջապատման օրերը ինչպես եք անցկացրել, կպատմեք։ Վերջինին ես պարալիզովն եմ լալ, տղամը պարկացես ենց, անշարը։ Մարանի ստրեսի մեջ եմ լալ, արդյոք թորք կյամորդ է տատիս կոնեն։ Սեպտեմբերի 19-ը հիշում եք, այս վերջին կռիվը դուք ոնց իմացաք, որ պատերազմ է, որ պետք է լքեք Արցախը։ Դե ընդամենը ես չեմ տեսել լսելով բոլորը, նու ամենտեղ հնգել ծանոթ եղավ, ամեն շրջանում տեղություն եղավ, որ ժողովուրդը առանձին տժժիկան։ Ում կարողանում են կոտորում են, ում կարողանում են պախշում են։ Անգամ իմ աղբորը սերեխ ասել աստարակ էր, պոստը մարա։ Ոչ պասպրտ տարա, ոչ վայնը բլետ հատ պիրավ, ոչ պիրան պարավան։ Ոչ մեկանաները պասպորտները բոլորը մնացան անտեղ մեկանաների հետ։ Մի կերպ արդեն որ իրանց պոստը գրավալ են, ինքը եկալա մեզ ֆորդ մաշինան տրամեջին դրալ պյաստախ։ Ոնց անցակ ճանապարը, թշնամին կանգնացրել ազդես, դուք էլ հիշում եք։ Չէ, կանգնացրելը, մինակ էտ պոստում կանգնան են ստուգար, դե նահ իրակ տելևիզեր ասուգը մնլի, իրակ լավ գիրի մարոչին հետ երկորդել, նախորոք իրակ որ անգամ են հասկտրելի դարակը իրավուշ կանար, ոնց մեզանից խրելու բերջալի մեկինայիմը, էր հատ տելևիզ իրավուկցած մեկինաս տուգում, հա, եկա դուրը բացրար քարի հոգիտ, ինը ես պոլին պարկած մնասած, լիկ կարող, նսել կարող, հա, այդ ձևի, երեք գիշեր ճանապարհին անցած, մեջքսիրը պարկած, եկան մինչև այդ պոստը, այդ պոստից եկան Գորիս, դեց, վայքից արդեն Երևանից տա։ Ադրբեջանցիների գործողությունները ինչպես կբնութագրեք, ըստ ձեզ սա ինչ էր։ Ադրբեջանի գործողությունները ոչ մարդկային, երևույթ գործողություններ արա, մարդ կոչեցյալը, որ ասում թե մարդա, նման բան չի ակնի, երեխային չի մորդի, կնոջը չի մարսմանի, վրնաբանի, մարդի գլուխ չի կտրի, չի անդամահատի, բայց թուրքը այդ բոլորին ընդունակ մարդա։ Հիմա այս աշխարհի գերիտությունները ես չեմ մանում, ուր են նայում, որ Ալիևը սոմատի կոտորմա, չրամ են բարձրածանները մասմա, իմ դուրը բացա հայերի համար, բոլորը կարոնան, եվ ընդեղեր հավատման, եվրո խորորդի կամիսան եկավ Երևան,
իպես ստուգես, իրաց ներկայությամբ էլի կոտորեցին հայերին, բայց Եվրոպան ոչ իման չարեց դրա համար. Էլի այդ քարից հետո Ալիևը մարզրածաներից խոսում, բոլոր իրան հավատում էր, որ իրոք հայի մեղավորա, հայը ինչ մեղ ունի, որ ես մեր ազգի, ես 86 տարեկան եմ, ես մեր ազգի, հինգերորդ պակարին եմ, դե պատկերացրու, այդ առաջի պակարենին, իրեն մեր ազգմը ամենակիչը ապրող հնարա, 92-95 տարի, 100 տարի, հա, դե հիմա պատկերացրու, այդ տարածքը Երվանից է հայինը, բայց ծուրքը ապացումա, որդը ապացումա, չի կարող ապացումա, Հողը միջոցով ասմա որսա մերնա, ուրեմը Ղարաբաղի ժողովրդին երկու տարուկեսա, սենց քոր բանակով քերթման, երկու տարուկես Ղարաբաղը ոչ աշխատատեղ կա, ոչ հանք կա, ոչ գործարան կա, ոչ կալխոզ կա, ոչ իման, այս Ղարաբաղի ժողովուրդը ինչքան ամուր ժողովուրդը, որ երկու տարի դրա դիմացալա, հիմա երկու տարի դրա դիմացալա, լրիմ ներկացալա, հազվագյուտ մատ որ ունե որանալ, ձերքին բարա մնացալի, այս գլխավորապես գիմ ժողովուրդի վիճակը, առասերի ուվատար վիճակ մնլալ, լրի մերկ, մի օրվ անթացք, մի օրվ անթացք, մի ժամ անթացք, մի քանի ժամ անթացք, հայր զող, երկար վիրավոր դվարա, մի լուր չկա, զուզ լուր ինչաց է, մի լուր չկա վարդեսանք, հուա պատասխանատուն լալ է տա, հումոր հիմա կա պատասխանատուն չ Ղարաբաղցին մերկ 88 թվին պայքարալա հաղթարը, մեր նախկին շրջաններից 7 շրջան ազատագրար, ես մի անգամ Երևանից եկար ընդժողորը, թատրոնի շենք մեր, առաջ խոսքին ձնտվար, ես իմ զրիցրումս առաջ խոսքասանում, հայ ազգը կյանքում նման հաջողություն չի ունեցել ոչ մի դեպքում, եթե ես անգամ էլ հայ ազգը չկարողացավ ես հաջողությունը պաշտպանել, ուրեմն նշնակում ազգի վերջնա, պատուհանի վրա նայեց, ես մի ապտեկի դեղ կա, նա բոլորը փողա, ես Ղարաբաղից եկալում մերկ, ինչով պիտի առնը դեղերը կամ ինչով պիտի բժիշկ կանչին բերեմստե, ուրեմն այսա երկու ամիս աչեց դենք, հրամիս չտեսարը։